Բարև ձեզ, հարգելի կոլեգաներ, բարև ձեզ, հարգելի պացիենտներ և պացիենտների հարազատներ։ Այսօր պիտի խոսենք մի շատ կարևոր խնդրի մասին, որի անունը քթի միջնապատի թեքություն է, կամ երբ որ մարդկանց քթի միջնապատը ծուռ է։ Առաջին հայացքից թվում է, թե գաստրոէնտերոլոգը կամ սոնոգրաֆիստը ինչ գործ ունի խոսի քթի միջնապատի մասին, եթե դա մաքուր քիթ կոկորդ ականջաբանական խնդիր է։ Ավելին, իմ կոլեգաներից շատերը կասեն, լոր բժիշկները հատկապես, Հայկ, արդեն քո հարցերը լուծել ես, քիթդ խոթում ես մեր պրոբլեմների մեջ, իրենց մասնագիտական։ Ես չգիտեմ լոր բժիշկները այս թեմայով տեղեկատվական տեսանյութեր, ռոլիկներ կամ, չգիտեմ, լուսավորչական այլ հնարավոր, այսպես, միջոցներ օգտագործել են, թե չէ, բայց ինքս առնչվում եմ խնդրի հետ հետևյալ կերպ։ Նախ իմ անձնական փորձառությունը մի կողմ, անձնական էլ այդ խնդիրը որպես այդպիսին ունեմ, բայց դրա մասին չի խոսքը։ Ինձ մոտ գալիս են պացիենտներ, որոնք ի թիվս այլ խնդիրների, ասենք ընդհանուր թուլություն, հոգնածություն, անհավեսություն, տրամադրության, չգիտեմ, անկում կամ ի թիվս մարսողական խնդիրների, հա, մարսողական խնդիրների հետ միասին, գիշերը վատ քնել եւ այլ եւ այլն, այսպիսի սիմպտոմներից բացի, մեր պացիենտները մեկ էլ ասում են, որ պլանավորում են գնան եւ քիթը վիրահատեն։ Երբ որ հարցնում ես, քիթ ինչու համար պիտի ձեր քիթը վիրահատեն, ասում են միջնապատը թեք է, միջնապատը ծուռ է։ Ես խոսում եմ այն դեպքերի մասին, երբ որ քթի վիրահատության համար հիմնական պատճառ են բերում, որ միջնապատը թեք է եւ միջնապատը ծուռ է։ Եվ ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը, նաև մեր կոլեգաները, բժիշկները, այս առումով պիտի մի երկու, այսպես ասած, տեղեկություն ստանան անպայման, իմանան բնության, բիոլոգիայի եւ մարդ անատոմիայի մասին ընդհանրապես։ Ուրեմն սկսենք նրանից, որ մարդու դեմքը, ինչպես եւ ամբողջ մարմինը, սիմետրիկ չի, իդեալական սիմետրիկ չի, կա որոշակի ասիմետրիա։ Ամենահստակ, հեշտ ձևը, որ կարաք դա տեսնեք, ցանկացած մեկը գիտի, հայլու մեջ նայել է բազմաթիվ անգամ եւ գիտի, որ իր աջ ունքը, ենթադրենք, ձախ ունքից տարբերվում է։ Կամ չգիտեմ, որ իր աջ աչքը ձախ աչքից տարբերվում է։ Կամ չգիտեմ, պացիենտներ կան, գալիս են, այսպես կողաղեղները մեզ են դիմում, ասում է, այս կողմից մի քիչ ուռած է ոսկորս, կողաղեղների մասին է խոսքը։ Այն կողմից մի քիչ ուրիշ ձև է։ Կամ զստոսկրերի այս ներքևը կարա, կամ աջ ու ձախ ոտքերը, չգիտեմ, որոշակի տարբերություն։ Վերջին հաշվով մարդու մոտ աջն ու ձախը ոչ միայն ներքին օրգանների մակարդակում, այլև իր ամբողջ մարմնով մարդու աջն ու ձախը տարբեր է, իդեալական սիմետրիա գոյություն չունի։ Սա գիտեք, սա գիտենք բոլորս։ Գրեթե չկան մարդիկ, նորից կենտրոնանանք դեմքի վրա, որովհետև մեր խնդրո առարկան գտնվում է դեմքի վրա, քիթն է և քթի միջնապատը, գրեթե չկան մարդիկ, ում իդեալական սիմետրիա լինի աջի և ձախի միջև։ Ասեցի, ունքերն ու աչքերը ամենալավ այդ ցուցիչն են, հա, որ ցույց են տալի, եթե դուք դրանից տեղյակ եք։ Հիմա մտածեք, եթե մարդու մոտ դեմքը ի սկզբանե ասիմետրիկ է, ու որոշակի չափավոր, հա, իդեալական սիմետրիա չկա։ Եթե մարդու դեմքը ի սկզբանե ասիմետրիկ է, ինչու պիտի միջնապատը քթի ուղիղ այսպես իդեալական մեջտեղով անցնի։ Այդ ասիմետրիայի կանոնին ենթարկվում է նաև քթի միջնապատը։ Եվ մենք ինչ ենք ունենում։ Մենք ունենում ենք, որ նորմալ, առողջ մարդկանց 80%-ից, 70-80%-ից ավելին նորմայում առողջ մարդկանց մոտ քթի միջնապատը թեք է, ծուռ է, այսպես ասած։ Այսինքն քթի միջնապատը, եթե մարդու մոտ թեք է, դա նորմա է, դա հիվանդություն չի, դա շեղում չի, որ քթի միջնապատը թեք է, պիտի գնաս քիթդ վիրահատես։ Եթե կոսմետիկ նպատակներով, էդի ամեն մարդու անձնական գործն է, դա դրա մասին չեմ խոսում։ Եթե քթի միջնապատի թեքության հետևանքով կամ առանց այդ թեքության, ինչ գրեթե անհնար է, ասեմ, մարդկանց ծանրակշիռ մեծամասնությունը ունեն քթի միջնապատի թեքություն ու դա նորմալ է, դա նորմալ անատոմիան է, ավելին զարմանալի կլինի, եթե մարդու քթի միջնապատը իդեալական ուղիղ լինի։ Զարմանալի կլինի, եթե մարդու դեմքը իդեալական սիմետրիկ լինի։ Այ դա է զարմանալի, դա է պրոբլեմ։ Դե պիտի մտածես, ասես ինչի՞ է սիմետրիկ այ մարդը։ Այսինքն որոշակի ասիմետրիա դա բնական է։ Հիմա, եթե զարգանում են քիթ կոկորդ ականջաբանական խնդիրներ, եթե խեցիների այտուց, եթե քիթ կոկորդ ականջաբանական հիվանդություններ, քրոնիկ, որոնք դեղորայքային բուժումներով չեն լավանում, որոնք իրոք պայմանավորված են քթի խոռոչների կամ քթանցուղիների անցանելիության հետ։ Այսինքն, օրինակ, մարդը կարող ունենա ալերգիկ ռինիտ, որը ինչքան էլ վիրահատես, որպես այդպիսին փոփոխություն չունենաս։ Կարան լինեն խնդիրներ առողջական, քիթ կոկորդ ականջաբանական, որոնք ինչքան էլ դու փորձես վիրահատական ճանապարհով լուծես, առանց դեղորայքային եւ միգուցե նույնիսկ ուրիշ մասնագիտական, օրինակ ալերգոլոգիական միջամտության, այդ խնդիրը կարա չլավանա։ Այսպիսով, ես էլի եմ ասում, չեմ խոսում քիթ կոկորդ ականջաբանական բարդացած դեպքերի մասին, այն դեպքերի մասին, որոնք դեղորայքային բուժման ֆոնին միևնույն է չեն լավանում, հաճախ են կրկնվում, ունեն քրոնիկ ընթացք։ Ես խոսում եմ այն դեպքերի մասին, որտեղ մեկին կպցրել են, նայել են, ասում են միջնապատը ծուռ է, իսկ միջնապատը ծուռ է, որովհետև տենց պտի լինի, դա նորմալ է, որ միջնապատը ծուռ է։ Ու այդ միջնապատը ծռության հիմքով ասում են արի վիրահատենք։ Ու քո ընդհանուր թուլությունը, հոգնածությունը, չգիտեմ ինչ, այս ամեն ինչը կապված է իբր թե վատ շնչառության հետ։ Դա էլ պիտի ապացուցվի, որ դա կապված է վատ շնչառության հետ, որտեղ մարսողական խնդիրներով էլ լիքը մարդիկ գալիս են, հարյուրներով եւ հազարներով, որոնց կես տաբլետկա անտիդեպրեսանտ ես տալի, ու որպես նեյրոգաստրոէնտերոլոգիական միջամտություն, ու այդ ուղեկցող ընդհանուր հոգնածությունը, վատ քնելը, անհավեսությունը անցնում գնում է։ Պատկերաց, առանց ուրիշ միջամտության, առանց ուրիշ ազդեցության։ Հետևաբար այդ պացիենտները, մանավանդ, եթե մարդ ունի ֆունկցիոնալ խանգարումներ, այսպես հայերեն ասած, ժողովրդական լեզվով ասած, նևրոզներ, եթե մարդ ունի տենց բան, այդ մարդը ինքը իրանից դժգոհ է։ Այո, ինքը կարող ասի իմ քիթը լավը չի, ունքերս լավը չի, անունս լավը չի, իմ անունը ավելի լավ կլիներ, ուրիշ անուն լիներ, իմ բոյը լավը չի, իմ քաշը լավը չի։ Այսպիսի պացիենտներ կան, չէ, որոնք ունեն հոգեհուզական ֆիքսված խնդիրներ։ Բայց այս մարդկանց քյոլ մստել, իմ հիմնական թիրախը այս պահին դա է։ Քյոլ մստել, նայել, ասել միջնապատը ծուռ է, արի վիրահատենք ու դու ամեն ինչ կդզվի, ու այդքան էլ լուրջ չի։ Ավելին դա անլուրջ է շատ, եթե ոչ ուրիշ բան։ Այնպես որ ես որպես գաստրոէնտերոլոգ հիմա այս վերջին շրջանում հաճախացել են մի քիչ այդ դեպքերը, պացիենտը գալիս է, նայում ես որևէ խնդիր չունի, ասում ես ես վիրահատում միջնապատս ծուռ է։ Ուրիշ ստորին խեցիները ինչ որ չափավոր այտուցված են, առանց կոնսերվատիվ բուժման կանչել են վիրահատության։ Իմաստը, կարող է մի երկու հատ աերոզոլ փչի կամ երկու կաթիլ կաթացնի, մեկ էլ տենաս այդ ամեն ինչը շտկվեց, անցավ, գնաց առանց վիրահատության։ Այսինքն քթի անցանելիությունը վերականգնվեց, եթե նույնիսկ վատ է շնչում։ Անցանելիությունը վերականգնվեց, մեկ էլ տենում ես, բայց այնուամենայնիվ այդ պացիենտը շարունակում է մնալ անհավես, քնկոտ կամ չգիտեմ քնի խանգարումով, միգուցե ուղարկես քնի կենտրոն, քնի խանգարումը բացահայտեն, միգուցե նյարդաբաններն ու հոգեբանները մի կռուգ աշխատեն, հետո եթե տակը բան մնա, դիմենք ընդհուպ մինչև վիրահատական միջամտության։ Մի խոսքով, հարգելի ժողովուրդ ջան, կոլեգաներ, պացիենտներ եւ այլն, քթի միջնապատը նորմալ մարդու մոտ ծուռ է լինում, թեք է լինում։ Ինչու եմ ասում նորմալ, որովհետեւ այն ինչ 80%, 90% հաճախությամբ է հանդիպում առողջ մարդկանց շրջանում, դա բժշկության մեջ համարվում է նորմ, համարվում է նորմալ։ Ուրեմն կարելի է ասել, որ նորմալ մարդու մոտ քթի միջնապատը ծուռ է լինում, որովհետեւ դեմքը սիմետրիկ չի իդեալական, եւ ոչ միայն դեմքը, ընդհանրապես մարմինը իդեալական սիմետրիկ չի։ Եթե մի բան գտնվում է այդ մարմնի մեջտեղում, այո, նա կարա ու միջնապատ է, նա կարա, այո, որոշակի աջ ու ձախ թեքվածություն ունենա իդեալական այսպես առանցքից, իդեալական միջին գծից կարա որոշակի շեղվածություն, ու դա նորմալ է։ Իսկ ինչու է դրա մասին գաստրոէնտերոլոգը խոսում, որովհետև գաստրոէնտերոլոգը իր պացիենտների շահերի պաշտպանն է, ոչ միայն իր մասնագիտական եւ ցանկացած մասնագետ իր պացիենտի շահերի պաշտպանն է ոչ միայն իր մասնագիտական ոլորտում, այլ նաեւ մնացած բոլոր ոլորտներում, որ իր պացիենտը առնչվում է, սկսած լաբորատորիայից, գործիքային հետազոտությունից մինչեւ դեղատուն եւ կոլեգաների կոնսուլտացիաներ։ Ցանկացած բժիշկ իր պացիենտի շահերի պաշտպանն է ոչ միայն իր նեղ մասնագիտական ոլորտում, այլ նաև բոլոր այն առողջական խնդիրների հետ կապված ոլորտներում, որոնց հետ առնչվում է իր պացիենտը։ Ну, թերևս այսքանը։ Շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։ Քիթ կոկորտ ականջաբաններ ջան, ներող կլինեք։ Ես գիտեմ, որ բոլորիս ոլորտներում էլ կան, բոլորիս դաշտերում էլ կան պրոբլեմներ, բայց այս միտքը էսպես սիմետրիայի, ասիմետրիայի, գեղեցկության եւ նորմայի մասին։ Ի դեպ, գեղեցիկ է համարվում այդ ինտուիտիվ ուղեղում մարդը գեղեցիկ է անկալում այն դեմքը եւ այն մարմնակառուցվածքը, որտեղ այդ մինիմալ ասիմետրիան կա։ Իդեալական սիմետրիան մարդու համար ինտուիտիվ, ենթագիտակցորեն անբնական է թվում։ Եւ դա գեղեցկության էտալոն չի, գեղեցկության էտալոն այդ մինիմալ ասիմետրիան, այդ որոշակի ասիմետրիան պահպանելն է, այսինքն համաչափության եւ անհամաչափության ներդաշնակությունն է։ Ու թերևս այսքանը։ Շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։